Ինչպես արդեն տեղեկացրել ենք, 3 տեղի ունեցել 44 օրյա պատերազմի ժամանակ ոտքը կորցրած Արմեն Բեգյանի եւ նրա սիրելիի Մաշ Թորոսյանի հարսանեկան արարողությունը։ Հավելենք, որ Մաշի եղբայրը նույնպես պատերազմի հերոս է, նա Արարատ Թորոսյանն է։ Համացանցում հարսանեկից արդեն հուզիչ կադրեր են տարածվել, թե ինչպես է հերոսը տանը դիմավորում քույրիկին։ Նշենք, որ հարսանեկի քավոր կինը Տաթևիկ Ադումյանն էր։ Հարսանյաց խնջույքին էլ ելույթ են ունեցել մի շարք հայտնի հյուրեր։ Առաջարկում ենք դիտել հրապարակված կադրերից մի քանիսը։ Մենք հաստեն եկեղեցի տերերը ոնց կասի, դրանից նոր արդեն սկսենք շնորհավորել։ Ոգման բոլորիս աչքը լույս լինի, մի բան կարամ ասեմ, բախտավորություն, երջանկություն, ոնց որ ասացի վերևս, սեր, որովհետև ամենամեծ գրավականը դա սերն է։ Հենց սիրեցի, կեսան դեռ գնում ենք եկեղեցի։